Ուստավո Մարմենտինին է գնդակի մոտ, նա կիրացնի տուգանայինը, որ ցավարի սուլի չկա, փոխանցում, փորձեց մի անգամից հարված կատարել և գնդակը հայտվում է։ Ոչ, չի արձանագրում մրցավարը այս գնդակը, որ հասանելի է YouTube-ում, կարող եք դիտել, իսկ այս մրցաշրջանում նույնը կրկնելու համար Արարատ Արմենիան պետք է փորձի հաղթել այսօր Օտուբանջով, շատ հապաղեց Օտուբանջոն, եկել նաև Արարատ Արմենիայի ֆանակումբը, զգացին դրանք, որ թիմում որոշակի հոգեբանական խնդիրներ կան, ինչպիսի հարված հետևեց Յուան Գուֆրանի կողմից, այսօր արդեն Արմեն Ապետյանը վտանգավոր է այստեղ, Գլիշիչ և դարպասածոն է փրկում Արարատ Արմենիային, Օտուբանջոյի հարված է հետևում դարպասին, հետ մղեց շեղեց այլ ճիշտ գնդակի ընթացքը Օգնեն Չանչարևիչը, Ալբերտ Խաչումյանը հարվածեց, հա տեսեք, նշում է, որ ձեռքով խաղ չկա, գնդակը խաղի մեջ է, փոխանցում առաջ, Անտոն Կոբյալկոյին խանգարում է սա, սա դեղին քարտ է, նույնիսկ գուցե եւ կարմիր քարտ է սա, կօգտագործի այս դրվագը, որը կարող է, կրկնում եմ, որոշիչ դառնալ այս խաղում, մրցավարի Սուլիչը արդեն կա, Վակուլենկո հարված դարպասածոն է բերկում Ալաշկերտին, շարունակվում է Գրիգոր Մալաքյան, փոխանցում Աբակումով և վերջ, բարեկամներ, Արարատ Արմենիա, Ալաշկերտ հանդիպումը ավարտվում է առանց գոլերի, ինչպես եւ Լորի Շիրակ հանդիպումներ այսօր ավարտվել, ինչը նշանակում է, որ չեմպիոնական պայքարում ամեն ինչ մնում է նույնը, ինչ այս տուրից առաջ էր։